Մենք մարտի կեսերից սկսել ենք Ամիրյան փողոցի բարեկարգման աշխատանքները։ Փոխվում են սալահատակները, անցկացվում է ամբողջությամբ ոռոգման համակարգ, տեղադրվելու են նոր նստարաններ, աղբամաններ։ Այստեղ հիմա, այո, անում ենք ծառատունկ մեր կանաչապատման հովակի գործընկերների հետ։ Այսինքն վերջում մենք կունենանք կոմպլեքս բարեկարգված փողոց, որը որ կծառայի մեր բնակիչներին։ Այսօր Երևանի սրտում Ամիրյան փողոցում մայթերի վերակառուցման աշխատանքներից հետո տնկվում է կատալպա տեսակի ծառատեսակ, որը 15-ից 20 մետր բարձրություն է ունենում, բավականին մեծ սաղարթ է ձևավորում։ Այս հատվածից հեռացվել էին տապալման ենթակա ծառերը, դրանք ամբողջովին փտած էին։ Պետք է նշեմ, որ տնկվող ծառերը 10 տարեկան, հասուն կայացած ծառեր են, որոնք հենց այս տարի կտան իրենց սաղարթները։ Ժողովրդի համար իհարկե պիտանի գործ է սա, բոլորն էլ գոհ կլինեն ինձ թվում է։ Սա արվում է Երևանի համար, որպեսզի օդը մաքուր լինի եւ գեղեցիկ։ Այստեղ շատ լավ են նայում եւ անընդհատ ինչ որ գործ ա լինում։ Դա շատ լավ է, որովհետեւ ծառը իր կարճ կյանք ունի եւ պիտի անպայման փոխվի։ Ես գնահատում եմ 10-ից 10։ Ծառերն նպաստում են բնության մաքրությանը։ Բարեկարգումը այնքան լավ կլինի, որ ծառերն էլ սիրուն լինեն, այդ որդեր մորթեր չլինեն, գեղեցիկ լինի։ Հետո լավ էլ մշակում են, ջրում են, ինչ վատ ա որ։ Նայեք, հələ սարքում են այդ տրոտուարները, քաղաքը գեղեցկացնում են։